3 վարչապետի վերահսկողության ծառայության ղեկավարը ինձ զեկուցել է հաշմանդամության ոլորտում տիրող իրավիճակի մասին։ Վերահսկողությունը վարչապետի իրականացրել է Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում ուսումնասիրություն, թե ինչպես են այսօր Հայաստանում ստանում հաշմանդամության այս կամ այն աստիճանը։ Եվ մենք հանդիպել ենք զարհուրելի դեպքերի և փաստերի։ Ստացված տրագիկությունների և հարցումների, ինչպես իրական կրթականության գործադրությունը արդեն կոռուպցիա ռիսկեր, որոնք կրում են համատարածվում։ Ընդ որում ռիսկերը հավասարապես արդեն են ինչպես բուժ հաստատություններում, որտեղ 0.88 ձևը տրամադրելուց պահանջում են 5-ից 20,000 դրամ, այնպես էլ ԲՍՀ-ներում, որտեղ պահանջող ապօրինի գումարի չափը կազմում է 15-ից 35,000 դրամ։ Իսկ հաշմանդամության ակնհայտ բացակայության դեպքում դրական որոշման համար 150-ից 200,000 դրամ։ Ճիշտ է, վերջինս մասնագետ բնույթ չի կա։ Հաշմանդամության հիմնականում երկրում հնարավոր է ձեռք բերել 1 ամսվա թոշակի չափով վճարում կատարելու միջոցով։ Այս դեպքում գործարքն իրականացվում է անձնագրի կամ աշխատանքային գրքույկի միջոցով գումարի փոխանցման ճանապարհով։ Այս կատարված հարցումների յուրմատու թոշակառու մի շարք քաղաքացիներ տարիներ շարունակ հետագա փորձագրության ժամանակ վերնշված ձևով հանձնաժողովներ փոխանցել իրենց ամսական թոշակի չափի հավասար գումար և ստացել հաշմանդամության խնդիր։ Իսկ որոշ դեպքերում էլ թոշակի պակաս գումար փոխանցելու պատճառով հաշմանդամ լինելով հանդերձ զրկվել են հաշմանդամության խմբից։ Հաշմանդամության կարճ ստացած դիմադրումների հարցումների արդյունքում պարզվեց մի շարք դեպքերում դիմադրումները հաշմանդամ չեն ճանաչվել պահանջվող գումարները չվճարելու պատճառով։ Ընդ որում քաղաքացիները նշում են, որ ՄՍՓ անդամներից մեկը սովորաբար անուղղակի կերպով մատնանշումն է ապօրինի գումարով հաշմանդամության ստացման հնարավոր ուղին։ Նշվածից հետևում է, որ կոռուպցիոն ռիսկերը հիմնականում դրսևորվում են ՄՍՓ-ներում, ինչը մեր կարծիքով պայմանավորված է այն հանգամանքով, որ 2006 թվականի մարտից անփոփոխ գործող կառավարության 276 որոշմամբ ՄՍՓ-ներին տրամադրված, որոնք օժտված են անկախ փորձագիտական իրականացման հնարավորությամբ, որի անցկացումը սակայն թափանցիկ չի կարելի համարել վերահսկողական մեխանիզմների ոչ բավարար լինելու պատճառով։ Փաստորեն, գործակալությունը զրկված է իրենից ենթակա հանձնաժողովների նկատմամբ լիարժեք վերահսկողության հնարավորությունից։ Կարծում ենք, որ այս հարցում կա հաշմանդամության խմբերի դասակարգման չափորոշիչների հստակեցման անհրաժեշտություն։ Առկա են նաև իրավական ակտերի պահանջների խախտումներ, այսպես կառավարության 12 թվականի բժշկական սոցիալական կարգը հաստատելու մասին 276 որոշման 16-րդ կետով մասնարարապես սահմանված է, որ ՄՍՓ-ն մասնագիտական հարցերում կողմնորոշվելիս դժվարանալու դեպքում փորձաքննական խորհրդատություն ստանալու նպատակով համապատասխան վարչական վարույթի գործ նողարկում է ՄՍՓ-ի գործակալություն, այդ մասին տեղակայելով փորձաքննողին կամ նրա օրինական ներկայացին։ Սակայն ըստ գործառույթի փաստացի սխեմայի ՄՍՓ-ների դրդմամբ և պահանջով գործակալություն են ուղարկում նաև փորձաքննվող անձին։ Եթե փորձաքննվող անձը չի ներկայանում գործակալություն, խորհրդատվական փորձաքննության, ապա ՄՍՓ-ն խորհրդատվություն չի տրամադրում, ինչը կառավարության կողմից սահմանված վերոշյալ կարգի ակնհայտ և կոպիտ խախտում է։ Նույն փորձաքննական ախտորոշմամբ և գործագործության նմանատիպ սահմանափակմամբ տարբեր հիվանդների համար կայացվում են հաշմանդամության խմբերի տրման տարբեր որոշումներ։ Այս գործակալության ՄՍՓ բաժնի կողմից տրված բացատրության որոշման համար հիմք է հանդիսանում տվյալ հիվանդի մասնագիտությունը և ըստ այդ մասնագիտության կամ հիվանդության հետևանքով այլ մասնագիտությամբ աշխատելու փաստը։ Նշվածից հետևում է, որ հաշմանդամության կարգի որոշման տրամադրման համար հիմնական գործոնը հենց կենսագործունեության սահմանափակման աստիճանի գնահատումն է, ինչը իրենից ներկայացում այս գործառույթը մեզ մոտ։ Սենյակային պայմաններում հանձնաժողովականները, նայելով նույնատիպ հիվանդությամբ առկայության դիմումատուներին, դրանց հասակին, գիրությանը, շարժ ձևին, հագուկ ապին, խոսելու տոնին և ամենթանապես տեսքին, որոշում են անձի կենսագործունեության
կամ նույն որ նույնի աշխատելու հնարավոր ունակության չափը եւ դրա որ պահնորված որոշում են հաշմանդամության խմբի կամ ընդհանրապես հաշմանդամության տրամադրման հարցը։ Խնդիրն այս դեպքում այն է, որ հանձնաժողովականների նման ձևով որոշում կայացնելու հնարավորությունը տրված է օրենսդրական նորմով, կառավարության որոշմամբ սահմանված կարգով։ Կարծում ենք, որ նման օրենսդրական կարգավորման կոռուպցիոն ռիսկերը կհասցվեն նվազագույնի։ Ի վերջո, հաշմանդամության խնդիրը հասարակության որոշակի հատվածաբար ունի կարևոր սոցիալական նշանակություն, այն է, բացի դրամական վճարումներից, տալիս է բժշկական օգնության և սպասարկման արտոնություններ, անվճար սանատակուրորտային հանգստի հնարավորություն, անվճար դեհորայքի ստացման և անվճար երթևեկման իրավունք և այլն, ինչն էլ պահնորում է այս գործարարությունում ձևավորված կոռուպցիոն ռիսկերի բարձր լինելը։ Մոնիտորինգի արդյունքներից ելնելով, ընդհանրացնելով ուսումնասիրության արդյունքները, կարելի է եզրակացնել, որ բժշկական սոցիալական բորձակնության և հաշմանդամության տրամադրման գործառույթներում առկային բարձր կոռուպցիոն ռիսկեր, որոնք պայմանավորված են ինչպես օրենսդրական, այնպես էլ կազմակերպչական բնույթի բազմաթիվ գործառույթների իրականացման ընթացակարգերի հստակեցման և համակարգման, ինչպես նաև ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերը բացառելու համար վերահսկողության ծառայությունը առաջարկում է առաջին առողջապահության նախարարության հետ համատեղ մշակել և ներդնել հաշմանդամության խմբերի դասակարգման չափորոշիչների միասնական մեթոդաբանություն տուգաթերթիկների կիրառման ձևով։ Երկրորդ, տարածքային բժշկական սոցիալական փորձակնական հանձնաժողովները ձևավորվել որոշակի ժամկետով սահմանափակելով հանձնաժողովի յուրաքանչյուր անդամի հանձնաժողովում անընդմեջ աշխատելու իրավունքը։ Եվ երրորդ, տարածքային բժշկական սոցիալական փորձակնական հանձնաժողովների կազմը ձևավորել առողջապահության և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունների համատեղ մասնակցությամբ։ Այո, հավանչվում այս կոռուպցիոն ռիսկերի հետ։ Հաճախակի են պատահում դեպքերը, երբ որ այդ մարդկանցից փող են վերցնում։ Այո, որովհետև շատ դեպքերում ծանոթների զանգերի միջոցով է լինում, խնդրելով է լինում բավարարը, հարցումները դա էլ են ցույց տալիս։ Բայց գերադաս կոռուպցիոն ռիսկերը կրում են մասսայական բնույթ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում բոլոր հաշմանդամները գիտեն, որ առանց վճարելու չեն ստանալու հաշմանդամության փողը։ Այո, այդպիսի վտանգ առկա է։ Իրավիճակը, որը որ ներկայացվեց վերահսկողական ծառայության կողմից, մեզ համար անընդունելի է բնականաբար, և այս խնդիրների համար առաջին հերթին այո, պատասխանատու է և նախարարությունը, սկսած ինձանից, և գործակալության ղեկավարությունը ընդհանուր մինչև ընշարքային աշխատողը։ Եվ ես կարծում եմ, որ մենք հիմա արդեն շատ առարկայական լուրջ քայլեր կձեռնարկենք, որպեսզի այն խնդիրները, որոնք որ օր առաջ լուծելու են, լուծվեն, այն խնդիրները, որոնք որ համակարգային լուծում են, պահանջում, դնենք համակարգային լուծումների խնդիրները և լուծենք։ Մասնավորապես ես նախ կարծում եմ, որ այս ներկայացված խնդիրների հետ կապված իրականացնենք մենք ծառայողական քննություն, և այն հարցերը, որոնք որ այսօր առարկայական լուծում են պահանջում, կտանք այդ լուծումները, իսկ բժշկական սոցիալական փորձակնական հանձնաժողովների նիստերի և ընդհանրապես կայացված որոշումների հետ կապված հասարակական վերահսկողությունը բարձրացնելու խնդիր եմ տեսնում։ Ես կարծում եմ, որ մենք հենց առաջիկայում կառավարության քննարկմանը կներկայացնենք համապատասխան որոշում, որպեսզի փորձակնական աշխատանքներին պարտադիր մասնակցեն ոլորտում գործող հասարակական կազմակերպությունների ներկայացիչները, իսկ այդպիսիք այսօր բավականին շատ են Հանրապետությունում և բավականին ակտիվ են այդ հասարակական կազմակերպությունները։ Կարծում եմ, որ պարտադիր պիտի ներգրավենք նաև տվյալ քաղաքացուն ուժող բժիշկին այդ փորձակնական աշխատանքներին, այսինքն մի կողմից հասարակական վերահսկողություն, մյուս կողմից ուժող բժշկի կողմից ներկայացում այն վիճակի, որի արդյունքում պիտի կամ ճանաչվի, կամ չճանաչվի հաշմանդամ։ Կարծում եմ, որ բողոքարկման համակարգը մենք առարկայացնելու խնդիր ունենք, և
ես պիտի առաջարկեմ ձեզ, որ նմանատիպ մարմին ստեղծենք նախարարինքից, որպեսզի նաև նախարարանձնական պատասխանատվություն վերցնի այս խնդիրների հետ կապված, եւ այն որոշումները, որոնք որ կբողոքարկվեն, որոնք որ ոչ միայն կբողոքարկվեն, այլ ընդհանրապես կասկածի տեղի կտան պարտադիր անաչար նորից քննության կենթարկվեն եւ եզրակացություն կտրվի դրա շրջանակներում, եւ կարծում եմ, որ պիտի դնենք նաև անձնական պատասխանատվությունը յուրաքանչյուր աշխատողի։ Նշվեց արդեն, որ արդյունքում կայացված որոշման քաղաքացին կամ օգտվում է սոցիալական տարբեր արտոնություններից, կամ զրկվում է դրանից, եւ ես կարծում եմ, որ սխալ որոշման արդյունքում, եթե քաղաքացին օրինակ խումբ է ստացել եւ կենսաթոշակ է օրինակ նշանակվել վճարվել, եթե պարզվի, որ սխալ որոշում է կայացվել, պիտի գանձել որոշումը կայացրած անձից այդ գումարը եւ վերադարձվի պետական բյուջե, իհարկե նաեւ մյուս հաջորդ քայլերով։ Եվ կարծում եմ, որ այն խնդիրները, որոնք որ կբերեն կարգապահական պատասխանատվության ամենախիստ ձևով կվարվենք, այն դեպքերը, որոնք որ կլինեն իրավապահ մարմինների քննության ենթակա, կուարպեն իրավապահ մարմիններին։ Հարգելի գործընկերներ, ինչու համար եմ ես այսօր եկել նախարարություն և ուզում էի ձեզ հետ հանդիպել։ Դուք տեսնում եք, որ մենք լայնածավալ աշխատանքներ ենք սկսել կոռուպցիայի դեմ պայքարելու ուղղությամբ։ Ընդ որում բազմիցս հայտարել ենք, որ առաջի հերթին մեր ուշադրության կենտրոնում են գտնվում այն ոլորտները, որտեղ պետությունը ծառայություններ է մատուցում հազարավոր քաղաքացիների, որովհետև մեր քաղաքացիները մեր մասին, ձեր մասին, պատկերացում են կազմում շփվելով չինովնիկի հետ տեղերում։ Եվ հիմա վերահսկողության ծառայությունը զեկուցում է, որ կաշառակերությունը հաշմանդամության խումբ ստանալու ոլորտում համատարած է։ Հասկանում եք, համատարած է։ Կան բացառություններ, կան պարկեշտ աշխատողներ համակարգում։ Մի քանի մարզերում մենք հանդիպել ենք այդպիսի դեպքերի հետ։ Բայց դա օրինաչափություն չի։ Օրինաչափությունն այն է, որ քաղաքացիները մատնանշում են։ Տարեկան 65-ից 70 000 քաղաքացի առնչվում այս կոռուպցիոն ռիսկերի հետ։ Փող է տալիս ուղղակի։ Բժշկական հիմնարկին 15-20 000 տալիս է, որ տեղեկանք տա, հետո գալիս է հանձնաժողովում 15-20 000 չտա, հաշմանդամության խումբը չեն վերանայելու։ Բայց այդ 65 000 մարդը մեր մասին ինչ պատկերացում է կազմելու։ Կոնկրետ ձեր նախարարության մասին ինչ պատկերացում է կազմելու։ Չի ասելու, որ գիտեն, բոլորն էլ լռում են։ Հիմա հարց առաջանում, փորձառու մասնագետներ եք բոլորդ։ Բայց ինչի՞ չեք ահազանգում։ Չէ՞ որ կառավարությունը այս խնդիրը դրել է։ Ինչի՞ չեք ահազանգում։ Ինչու պաշտոնատար անձին, որոնք պատասխանատու են այս գործառույթի համար, չեն ահազանգում, որ այստեղ կա կոռուպցիոն լուրջ ռիսկեր, որ մեր քաղաքացիները առնչվում են այս ռիսկերի հետ։ Դա ինձ զայրացնում է ուղղակի։ Եվ չի կարելի հանդուրժել սա։ Առաջի հերթին անհրաժեշտ են կադրային փոփոխություններ։ Ես պահանջում եմ ձեզանից, պարոն նախարար, անհապաղ կադրային փոփոխություններ իրականացնել։ Ծառայության ղեկավարը, որ տարիներ շարունակ այս ռիսկերի հետ առնչվում է, մի անգամ չի ահազանգել, անհապաղ պետք է հեռացվի աշխատանքից։ Նյութերը վերահսկողության ծառայության վերցրեք և բոլոր այն կետերում, որտեղ կան այսպիսի կաշառակերության դեպքեր, իրականացրեք կադրային փոփոխություններ։ Ազնիվ պարկեշտ մարդիկ ուզում են աշխատանք ունենալ Հայաստանի Հանրապետությունում, այդ մարդկանց չենք հնարավորություն տալիս, գան աշխատեն։ Ազատվեք այդ մարդկանցից, որ մեզ հավատան։ Պարզ հանձնարարական է։ Հենց այսօր կադրային փոփոխություններ եմ ձեզանից սպասում։ Շնորհակալություն։ Անակնկալ եմ, և իմ համար պարզ չէր ինչ մեթոդաբանությամբ ստուգումներ էր իրականացվել, անակնկալ եմ, ռիսկերը կան, իհարկե կան ցանկացած ոլորտում մեր երկրում կան, բայց որ նման համատարած բնույթ են կրում, դա իմ համար շատ անակնկալ է եւ մեծ է։ Ոչինչ մշտական չի, ես 10 տարի աշխատում եմ, համակարգ եմ ստեղծել, աշխատել եմ ոլորտ իրավական ակտերի համահեղինակներին, սենդախոպցունա, նորմալ առողջ սենդախոպցյան պրոցես է։ Պարոն Վանյան, 10 տարի աշխատել եք եւ 10 տարվա ընթացքում ոչ մի բողոք չեք ստացել։ Միշտ ստացել ենք, միշտ ստացել ենք միջոցներ, ձեռքեն առվել միջոցներ եւ երբեւե համատարած չի եղել նման ձեւով, որ մեղավորներ են պատժվել, ինչպես բոլոր ոլորտներում, որտեղ որ մեղավորը պատժվում է իրավապահների միջոցով։